Հանրապետության դպրոցների շուրջ 80%-ը նորուսումնական տարվա միջոցառումը կկազմակերպի հենց սեպտեմբերի 1-ին, չնայած որ օրը կիրակի է։ Կապանի դպրոցներում նույնպես գիտելիքի օրը տոն է լինելու։ Քննարկեցինք մասպետարանում եւ հարմար գտանք, որ որպեսի դասապրոցեսներին չխանգարի, միջոցառումները անցկացնել սեպտեմբերի 1-ին, հաշվի առնելով նաեւ այդ օրվա կարեւորությունը եւ հենց որ այդ օրն է նշվում գիտելիքի օրը։ Եվ բոլոր դպրոցներին ուղարկեցինք շրջավերական նամակներ, որ նպատակահարմար է գիտելիքի օրը նշել սեպտեմբերի 1-ին։ Դպրոցները պատրաստվում են, այդ օրը կողջունեն առաջին դասարանցներին, կկազմակերպեն տարաբնույթ բազմաբնույթ միջոցառումներ, իսկ սեպտեմբերի 2-ից կսկսվի ուսումնական պրոցեսը։ Արդեն տոնական օրվան հաջորդող 2 շաբթի օրը սեպտեմբերի 2-ին կմեկնարկեն դասերը։ Թե քանի առաջին դասարանցի կա այս ուսումնական տարում, առայժմ դժվար է ասել, քանի որ ընթնելությունը դեռևս շարունակվում է։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի պաշտոնակատար Նաիրա Ավանեսյանի խոսքով, մարզի գրեթե բոլոր դպրոցներն էլ պատրաստ են դիմավորելու ուսումնական տարին։ Հիմնականում դպրոցները պատրաստ են, որոշ դպրոցներ, որտեղ որ որոշակի աշխատանքներ են կատարվում շինարարական, ամենաուշը, որ սկսեն դասապրոցեսը, մեկ շաբաթվա մեջ արդեն երևի ավարտեն իրենց աշխատանքները, դպրոց կա, որ վերանորոգվում է, բայց տեղ կա, դաս պարապելու է, ասենք, տեղավորված է, օրինակ Գորայքը գյուղապետարանի շենքում կազմակերպում է դասապրոցեսները մինչև ավարտի, հիմնականում ճնշող մեծամասնությունը պատրաստ է սեպտեմբերի 1-ը դիմավորելու։ Դասագրքերի խնդիր եւս դպրոցներում չի լինի, իսկ առաջին դասարանցիները դրանք կստանան անվճար։ Իդեպ այս տարի դպրոցները գործելու են հնգորյա ռեժիմով։ Գրքերի բաշխումը սկսված է եւ կհասցնենք կվերջացնենք այդ ամենը։ Գույքը կա, գույքի նորացման խնդիր կա, դա հետագայում արդեն ընթացքում, բայց ամեն դեպքում դպրոցները պատրաստ են սկսել եւ այս տարի դպրոցների մեծ մասը հինգորյա ռեժիմի է անցնում, հանրապետությունում գրեթե բոլոր մարզերը հիմնականում անցել են դրան եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանգիստն էլ շատ կարեւոր է հետագա դասապրոցեսների համար, երկու օրվա հանգիստը կարեւոր է երեխայի եւ ուսուցչի համար։ Իհարկե կլինեն այստեղ դժվարություններ, մինչև հարմարվեն ռեժիմին, բայց ամեն դեպքում այս տարի փորձում ենք մեր մարզում ևս հինգորյա աշխատանքային շաբաթ սահմանել։ Անկախ առաջադիմությունից բոլոր աշակերտներն էլ անհամբեր սպասում են սեպտեմբերի 1-ին, իսկ ոմանք էլ ուրախանում են միայն նրա համար, որ նոր հագուստ են կրելու, ինչև է երամսյա հանգստից հետո կրթօջախները նորից կանցնեն իրենց բնականոն աշխատանքին։ Օգոստոսի 16-ին Դանդի Precious Metals Kapan ընկերության գլխավոր տնօրեն Հրաշ Ջաբրեյանը հերթական անգամ հանդիպել էր լրագրողների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, որտեղ ասաց, որ Շահումյանի հանքի բացահայտում չի լինելու, բայց նշեց, որ այդ մասին պաշտոնապես հայտարարելու է սեպտեմբերին։ Եթե այստեղի ժողովուրդը դեմ է, այստեղ բացանք չի կարելի լինի։ Ես ասել եմ, նորից եմ ասել։ Ես որպես հայ տնօրեն չեմ թույլատրի, որ այստեղ բացանք լինի, եթե Կապանի ժողովրդի 50%-ն, 60%-ը, 30%-ը թեմա, ավելորդ է բացանկի մասին խոսելը։ Ժողովուրդը պիտի համաձայնի։ Կարևոր չէ Դանդին ինչ կասի, կարևոր չէ կառավարությունը ինչ կասի, կարևորը Հրաչի եւ ժողովուրդը ինչ կսեն։ Օրհուս բնապահպանական կազմակերպության մարզային գրասենյակի պատասխանատու Աշոտ Ավակյանը նույն հանդիպման ժամանակ առաջարկեց ընկերության անխափան աշխատանքը ապահովելու համար դիմել հանրապետության նախագահին։ Ես որպես Կապան քաղաքի բնակիչ այդ մեր իմ պատրաստականությունը բաց նամակ տուելու տակ ես պատրաստ եմ ստորագրելու նախագահին։ Ընդամենը 1 օր հետո նախաձեռնության հեղինակ Աշոտ Ավակյանը հրաժարվեց նախագահին ուղղված նամակի իր ստորագրությունից։ Եվ ահա, իր արամերժ այս քայլերից հետո Աշոտ Ավակյանը հանդես է եկել նոր նախաձեռնությամբ։ Աշոտը մեր հանդիպման բուն պատճառը դա եղել է մեջերես նախկինում Դանդի Դինոգոր Մայնի Քամպանի, ներկայիս Դանդի Precious Metals Փարբազնի տիրական ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրեյանի հայտարարությունը, որ ինքը կմեկնի Կանադա և այնտեղ կորոշվի Շահումյանի հանքավայրի, ոսկի բազմամետաղային հանքավայրի հնարավոր, ասենք, բաց եղանակով շահագործման վերաբերյալ։ Նա այստեղ ներկաներկա, որոնք որ ինքը հայտարարեց, որ այդ որոշումը կայացրել է իր կողմից և
կապանի համրության, եթե 30% դեմ լինի, ապա ինքը բաց եղանակով չի իրականացնելու, ասենք այդ հանքավայրը։ Վերջերս մամուլում տարբեր լրատվամիջոցներում, ինտերնետային կայքում կան հաղորդակցություն, որը վկայում է, որ Dandy Precious Metals կազմակերպությունը նախապատրաստվում է, այսպես ասեմ, նախապատրաստվում է ոսկի բազմամետաղային հանքավայրի բաց եղանակով շահագործում իրականացնելու համար։ Հրաժարականի ասուլիսից հետո թերևս որևէ մեկը չէր էլ կասկածում, որ ընկերության հայտնորենը թույլ չի տալու հանքավայրի բաց շահագործումը։ Այս դեպքում անհասկանալի է մնում այսօրվա հանդիպման նպատակը։ Այս պահին, ասենք, այդ ամեն ինչը չկա, ռեալ խոսենք։ Մենք մտածում ենք երևի թե սենց ասեն։ Ընդամենը 3 օր հետո հանդիպում է լինելու տեղեկատվական կենտրոնում։ Միգուցե թողենք այդ մարդը իր ասածը ասի, հետո նոր մենք սկսենք։ Միգուցե ինքը գալիս է հայտարարում, որ բաց հանք չի լինելու։ Հանքերի շահագործման ծավալերի մեծացումը, զորոսների մեծացումը, շահագործման եղանակի փոփոխությունը բնապահպան նախագիծ ունենալու և բնապահպան այդ նախագիծը բնապահպան փորձարարության բնույթով պահանջում է։ Օրենսդրության համապատասխան։ Հիմա արդյոք դուք գիտեք, գոյություն ունի այդ նախագիծը բաց հանքի վերացելու շահմյանը, և արդյոք այդ նախագիծը դրված է փորձարարության, թե պիտի դրվի, թե հենց մտածում են դրա մասին։ Որտեղ փորձարարությունը ընթացքի մի կարևոր մասն է, նաև ազդագիր համայնքների կարծիք իմանալ և հաշվի առնելն է, հասարակություն է կազմակերպել։ Այսինքն այս նույն բանը, որ այսօր մենք անում ենք, կարծում եմ կարող ենք նաև այդ ժամանակներ միապ իմանանք փորձարարությունը անցնում է այդ նախագիծը թե չէ։ Թերևս կարելի է ենթադրել, որ նախորդ նախաձեռնությունից հետո Աշոտ Ավակյանը հայտնվել էր անելանելի վիճակում, երբ հանդես էր եկել ընկերությանը սատարելու առաջարկությամբ։ Եվ հիմա պարզապես հարկ է որևէ նախաձեռնությամբ ընդդիմադիր կեցվածք դրսևորել Dandy Precious Metals Kapan ընկերության հանդեպ։ Չենք բացառում նաև, որ նախաձեռնության հեղինակին հայտնի է սեպտեմբերի 3-ին կայանալիք Հրաշ Ջաբրայանի հերթական ասուլիսի մասին, որտեղ էլ նախատեսվել է տալ հարցի սպառիչ պատասխանը։ Եվ այդ պարզունակնարքի միջոցով նախապես փորձ է արվում թերևս արձանագրելու համար կատարել քայլ, որի միջոցով հետագայում հնարավոր կլինի ընկերության կողմից հանքի բաց եղանակով շահագործումից հրաժարումը պայմանավորել իրենց չակերտավոր պայքարի հետ։ Ինչևէ, կարելի է համարել, որ այսօրվա հանդիպումը չծառայեց նպատակին, քանի որ քննարկման առարկա հարցը կհստականա, ինչպես արդեն ասեցինք, սեպտեմբերի 3-ին Dandy Precious Metals Kapan ընկերության գլխավոր տնօրեն Հրաշ Ջաբրայանի ասուլիսի ժամանակ։ Սյունիքի մարզպետի հրավերով օգոստոսի 29-ին և 30-ին մարզում էր հաշմանդամների աջակցության սատար հասարակական կազմակերպությունը։ Կառույցի անդամները դատարկաձեռն չէին այցելել։ Հենաշարժողական խնդիրներով 31 հաշմանդամի նոր մասնագիտացված սայլակներ նվիրեցին։ Ունեինք հաշվառված 31 հաշմանդամներ, որոնք ունեին հաշմանդամության սայլակի կարիք։ Կապվելով սատար հասարակական կազմակերպության հետ, մենք իմացանք, որ նրանք կարող են ապահովել մեր պահանջարկը։ Համագործակցված աշխատել ենք, 3 տղաները աշխատել են Գորիսի և Սիսիանի տարածաշրջաններում, դեղ այդ պահանջարկը ապահովել է, այսօր աշխատում են Կապանում և Կապանի հաշմանդամների հարցերը կլուծվի, մեկ խնդիր ունենք Մեղրի հետ կապված, պայմանավորվել ենք արդեն այդ հաշմանդամության սայլակը մենք կհասցնենք հաշմանդամին։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում հասարակական կազմակերպության նախագահին պարոն Հունանյանին, աշխատողների, մասնագետների, որոնք իրենք սամալապակ հնարավորություններով մարդիկ են, բայց այսօր կարողացան իրենց ընկերներին օգնության ձեռք մեկնել, հաշմանդամության սայլակներ հասցնել, մենակ սայլակը չի, նրանք նաև հոգեբանական շատ մեծ աջակցություն ցույց տվեցին հաշմանդամներին, որ հաշմանդամն է կարողանում հաշմանդամին օգնել։ Մենք ռազմահայրենասիրական կազմակերպություն ենք, մենք ազատագրված տարածքներում ենք շատ այցելություններ ունեցել, մենք կարողացել ենք ընդդեմ հասնել բազմաթիվ մեծ միջոցառումների, մեր դպրոցականների հետ, մեր երիտասարդների հետ, Սյունիքի մարզում առաջին անգամներ նման այցով, ես կուզենայիմ շնորհակալությունը հայտնել ստեղի տեղական ինքնակառավարման մարմինների, անձինս մարզպետին, որ աջակցեց այդ տեղափոխումը կազմակերպելու և ասենք մեր մասնագետներին տեղափոխելու, ստեղ ասենք տեղավորելու, ամեն այդ հարցերով պատրաստակամություն հայտնեց, կարողացանք մեր այս ծրագիրը իրականացնել և մեր ընկերներին օգտակար լինել։
Կազմակերպության նախագահ Հունան Հունանյանը մտահոգ է բոլոր հաշմանդամների խնդիրներով։ Նա գտնում է, որ սայլակ ունենալը դեռ բավական չէ մարդուն լիարժեք կյանք վերադարձնելու համար։ Շատ է կարևորում հատկապես սայլակի համապատասխանությունը։ Երկու տարի է Հայաստանում չկա նստասայլակներ, պետությունը չունի, որ կարողացանք բերել լավ որակյալ սայլակներ և առաջին անգամ Հայաստանում, որ ճիշտ սայլակներ տրամադրվեն։ Այսինքն ամեն մի հատ հիվանդ պետք է ունենա իր սայլակը, ճիշտ սայլակ, իրեն համապատասխան սայլակ, ասենք մենք ունենք մասնագետներ պատրաստված, ու մեր մասնագետներն էլ էլի Արցախյան ազատամարտի մասնակից առաջի խմբի հաշմանդամներն են, դուք տեսնում եք, թե հաշմանդամին պետք է ճիշտ չափով տալ սայլակ, ճիշտ տալ, ճիշտ նստել, թե մեջքի դիրքը, թե ոտքերի բարձրություն, ցածրություն, թե լայնություն, որ ասենք սայլակի վրա սխալ սայլակ նստելով վնասում են մարդու առողջությունը։ Առաջին անգամն է դա Հայաստանում, որ կա, ես ինքս երկար սայլակի եմ նստել, չեմ հասկացել, որ ճիշտ ու սխալ ասենք սայլակի նստելու խնդիր կա։ Ասենք սայլակի սխալ նստելով մենք կարող ենք վնասել ունենալ և վերքեր, և ասենք ողնաշարի ծռություն, և ասենք արյան շրջանառության կոպիտ խախտումներ։ Սատարը սայլակներ է ստանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող վերջին օրերի սրբերի բարեգործություններ կազմակերպությունից, որի տնօրեններ Չարլի և Լինդա Ռեդլենները նույնպես կապանում էին։ So we have done wheelchair. Մենք տարիներ շարունակ կատարում ենք այս ծրագրերը, սայլակի ծրագիրը այստեղ Հայաստանում իրականացնում ենք, ուղղակի այս տարի ենք սկսել աշխատել սատարի հետ։ Մեր նպատակն է այն, որ ճիշտ սայլակ տրամադրեն մարդուն, որ չափերով եւ ամենջով համապատասխանի, եւ մենք համապատասխան դրան սեմինար անցկացրեցինք Հայաստանում, որպեսզի սովորացնենք, որ նրանք կարողանան իրարեն այդ սկզբունքները եւ ճիշտ սայլակներ տրամադրեն։ Նշենք, որ Սատարը մի կազմակերպություն է, որի հիմնադիրները 4 հաշմանդամ ազատամարտիկներ են։ Համահիմնադիրներից Արշակ Հովանիսյանը առաջին կարգի հաշմանդամ է։ Արցախյան պատերազմի տարիներին ծառայել է Կապանում և հենց այդ ժամանակ էլ զրկվել է երկու ոտքերից։ Այսօր նա ապրում է լիարժեք կյանքով և փորձում հնարավորինս օգտակար լինել իր բախտակիցներին։ Ոչ մեկ չի ուզում տնից դուրս գա հաշմանդամների մեջ, ինքս կոտրված ոնց որ լինեն, էլի այսօրով դժվար է, օրինակ դեք տեսեք սեզ շրջանում, չէ, մարդի 3-րդ հարկ, 4-րդ հարկ, օգնող չկա, երեխեքը Ռուսաստան, թոռները սովորում են, հայ Երևան, շատ դժվար է, էլի, ուստի ուղղակի պետք է որ չհուսահատվեն, չկոտրվեն, սյո այդ աստեղ, ամենամեծ գաղտնիք այդ ամեն ինչը, էլի։ Ասել, որ սրանով ավարտվեցին սահմանափակ կարողություններով մարդկանց խնդիրները սխալ կլինի, այնուամենայնիվ նրանք կգոհեն այնքանով, որ գոնե սայլակ ունեցան։ Չգիտեմ ում կողմից է, ինչ է, նման մարդկանց մեծապատիվ շնորհակալություն, որ կարողանում են այս նեղ պայմաններ ու բան հաշմանդամներին ինչ-որ բանով աջակցեն, էլի։ 31 սայլակից 11-ը բաժանեցին Կապանում, 1-ը Մեղրիում, 15-ը Գորիսում և 4-ը Սիսիանում։ Անցած ուսումնական տարում Հայաստանում Ամերիկայի դեսպանատունը կրթության գիտության նախարարության հետ համատեղ անցերկացրել ընթերցանության մրցույթ, որին մասնակցելու հնարավորություն են ունեցել նաև կապանցի դպրոցականները։ Արդյունքում Հանրապետության 33 հանրակրթական դպրոցները, այդ թվում Կապանի համար 5 հիմնական, համար 9 ավագ և համար 10 միջնակարգ դպրոցները ճանաչվել են հաղթող։ Չորեքշաբթի Ամերիկայի դեսպանատան ներկայացուցիչները Կապանի ամերիկյան անկյունում հաղթողներին հանձնեցին իրենց մրցանակները՝ էլեկտրոնային ընթերցիչ սարքեր։ Մրցույթը անցկացվեց դպրոցական մակարդակում, տեղերում, հետո հաղթողները գնացին իրենց քաղաքները, մարզկենտրոնները և ի վերջո յուրաքանչյուր մարզից 3 հաղթող, գումարած Երևանից 3 հաղթող, հայտնվեցին եզրափակիչում, այսինքն կարելի ասել, որ 33 դպրոց, թեև իրականում 31, որովհետև երկու դեպքում դպրոցից երկուական հաղթող է եղել, հաղթեցին այդ մրցույթում և Հայաստանի ամերիկյան դեսպանությունը մի շարք այլ կազմակերպությունների հետ միասին իր կողմից մրցանակներ էր սահմանել, մենք նախապես 25 Kindle էինք այդ արևոր հաղթողներին կտանք և հիմա այդ 25 դպրոցներին մենք բաժանում ենք Kindle-ները, ուղղակի որոշեցինք ոչ թե ուղղակի Kindle-ները բաժանել և հեռու մնալ այդ պրոցեսից, այլ որոշեցինք շարունակել։ Այսինքն Kindle ընթերցիչները դրանք մի փոքր սարք է, որը իրականից ներկայացնում է մի մեծ գրադարան։ Այդ սարքի մեջ կարող է մի քանի հազար գիրք լինել։ Նու դեսպանության մասնակցության նպատակը մրցույթին իհարկե երկու գլխավոր նպատակ էր հետապնդում։ Առաջին հերթին, այո, աջակցել ընթերցանությանը գրքին և քաջալերել դպրոցականների շրջանում ընթերցանությունը։
Եվ երկրորդը քինդլ սարքեր բաշխելու միջոցով աջակցել դպրոցներում անգլերենի դասավանդմանը։ Պետք է ասեմ, որ այս ծրագիրը իհարկե կարելի է կապել նաև Հայաստանում հայ գրքի տպագրության 500-ամյակի և Երևանը համաշխարհային գրքի մայրաքաղաք այդ տոնակատարությունների շրջանակի հետ։ Ի տարբերություն մյուս էլեկտրոնային և հեռահաղորդակցման սարքերի, էլեկտրոնային ընթերցիչների էությունը կայանում է նրանում, որ այն կիրառվում է հիմնականում գրքեր ընթերցելու համար, ընդ որում դրան կարելի է ներբեռնել համացանցից տարբեր լեզուներով։ Համար 5 դպրոցից մրցույթում հաղթող աշակերտուհին սարքը ցանկալի նվեր է համարում։ Ընթերցում ենք առաջին փուլը դասարանում, երկրորդը մարզային, իսկ երրորդը արդեն Երևանում։ Երբ Երևանում տեղի ունեցավ այդ մրցույթը, առաջին մասում մենք ընթերցում ենք մեր ընտրած գրքերը, երկրորդ մասում նրանք տրամադրում էին, ուրիշ գրքից էին, նրանց ընտրած գրքից էին կարդում։ Եվ երբ բոլորը կարդացին և արդեն պարգևատրման պահն էր, իջանք դահլիճ, այնտեղ բոլորին անկախ նրանից հաղթել են թե ոչ, զամբյուղներ տրամադրեցին, նաև վերջում հավաստագիր, որ հավաստագրեր, պատվոգիր, որ մասնակցել ենք այդ մրցույթին, ինձ դուր եկավ շատ հետաքրքիր մրցույթ էր։ Էլեկտրոնային ընթերցիչը մեզ կոգնի, որպեսի ավելի վարժ կարողանանք խոսել, գրել անգլերեն, և ես մտածում եմ, որ չի խանգարի մեր դասերին և ընդհակառակը ավելի կոգնի։ Այն նաև կարելի է տարբեր լեզուներով գրքեր ներմուծել և ոչ միայն անգլերենը չէ, բայց արդեն աշխատելու ձևը հիմնականում անգլերենով։ Էլեկտրոնային ընթերցիչները տրվել են դպրոցներին, որից օգտվելու հնարավորություն կունենան դպրոցի բոլոր աշակերտները։ Նման մրցութային ծրագիր կկազմակերպվի նաև գալիք ուսումնական տարում։ Շատ ուրախ եմ, որ իմացա, որ նախարարությունները և մեդիա հոլդինգը անտարեսը պատրաստում են արդեն աշնանը, այս աշնանը սկսել հաջորդ փուլը, այսինքն նորից մրցույթ է լինելու, և քաջալերում են բոլոր դպրոցներին, որ անպայման մասնակցեն, որովհետև մեր ժամանակներում, երբ որ տեղեկատվական ուղղակի հորձանոտը մարդկանց մոլորեցրել է, շատերը մտածում են, որ միայն հեռուստատեսությամբ կամ համակարգչով կարող են իրենց տեղեկատվական կամ գեղագիտական կարիքները բավարարել, դա մոլորություն է, որովհետև կրթությունը չի կարող առանց, ոնց ասեմ, հազարամյակներով հաստատված հիմքի, որը ընթերցանությունն է, որը գրադարանն է, առանց դրանց կրթությունը հաջողել չի կարող։ Դեսպանատան ներկայացուցիչները հաղթող դպրոցների աշակերտներին և ուսուցիչներին ծանոթացրեցին սարքի օգտագործման կանոններին ու հնարավորություններին։